Բարև ձեզ։ Այսօր աշխարհում նշվում է մայրենի լեզվի միջազգային օրը։ Այն ընդունվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից եւ նշվում է 2000 թվականի փետրվարի 21-ից։ Մայրենի լեզվի միջազգային օրը 2005 թվականից նշվում է նաև Հայաստանում։ Հայերենը աշխարհի հնագույն լեզուներից մեկն է։ Ես ուրախ եմ բոլորիս շնորհավորել այս հրաշալի տոնի առթիվ։ Այսօր ես սիրով ձեզ համար կկարդամ Համո Սահյանի «Գարունդ հայերեն է գալիս» բանաստեղծությունից հատվածներ։ Գարունդ հայերեն է գալիս, ձյուներդ հայերեն են լալիս, հայերեն են խորդում ջրերդ։ Արևդ հայերեն է ծագում, ծառերդ հայերեն են ծաղկում, հայերեն են պայթում բառերդ։ Թող Աստված գեղացը պահի և հետո ինձ էլ պատահի, ձյուներդ հայերեն են լալու, գարունդ հայերեն են գալու, հայերեն են գալու դարերդ։